փոքր լրացում կատարի։ Հարգելի դատարան, ամերիկյան կանխարգացի խախտումների հետ կապված մի փոքր լրացում կատարեմ, որից հետո շարունակենք։ Ակնհայտորեն առաջին հայացքից կարող է թվալ, թե ամերիկյան կանխարգացի խախտումը ինչի պետք է հիմքանդիսանա, որպեսզի դուք կարճեք այս գործը եւ գործը չշարունակեք 10 րոպե հետոյվանից սկսած արդեն, երբ որ կներկայացնեմ, հա, որովհետեւ դե խախտվել այն ցածում ամնացել։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ դատական ակտով հաստատվել է ամերիկյան կանխարգացի խախտումը քնչական ծառայության պետի կողմից, այսինքն նահատու քնչական ծառայության պետի կողմից։ Եվ ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ դատավարությունը, որ իրականացվել է օրենքի խախտմամբ, այդ թվում նաև մարդու հիմնարար իրավունքների խախտմամբ, չի կարող ուղղակիորեն, ապրիորի չի կարող որևէ ընթացք ունենալ։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ Սասուն Խաչատրյանը շարունակում է պաշտոնավարել, շարունակում է բացահայտել հանցագործություններ, խախտումները շարունակելով։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ ամերիկյան կանխարգացի խախտումը դատարանի կողմից հաստատելուց հետո էլ Սասուն Խաչատրյանը այս գործով հայտարարություններ է արել, այսինքն ինքը որևէ կերպ չի հեռացվել վարույթից։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ Սասուն Խաչատրյանը Ռոբերտ Քոչարյանի հետ կապված այլ գործերով նույնպես ընդդումներ է անում եւ երկներ է ունենում, ավելի սահմանափակ, քանի որ հաստատել են, որ խախտումներ են մարդու իրավունքների հիմնարար խախտումներ են շարունակում տեղի ունենալ, բայց քանի որ դա բերում է քրեական դատավարությամբ նախատեսված ընդհանրակարգերի խախտում, այսինքն տեղի չի ունեցել օբյեկտիվ լրիվ գործի քննություն, դա ինքնին արդեն բացառում է գործի շարունակությունը։ Նման նշված խախտումը կարող է հիմք չհանդիսանալ, որպեսի գործը շարունակվեր, եթե մենք չունենայինք այդ խախտումների համակցությունը, որը մինչև այսօր շարունակվում է։ Եթե մենք չունենայինք այդ խախտումների խումբը, որը այսօր շարունակվում է նաև Հայաստանի Հանրապետությունում այլ անձանց նկատմամբ։ Ուզում եմ ուշադրություն հրավիրեմ Բուտկևիչիուսն դեմ Լատվիայի ներկայացուցիչ Լիտվայի գործի վրա, որտեղ նախարարներից մեկի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ ընթացքում, ուրեմն եւ գլխավոր դատախազը եւ ազգային ժողովի նախագահ կամ սեյմի նախագահ ասել էր, որ նա հանցագործ է, նա պաշարակել է եւ գործը շարունակվել է, գործի ընթացքում տեղի ունեցել բազմաթիվ հրապարակումներ տարբեր ԶԼՄ-ներով, այդ թվում նաեւ պետական կամ պետության աջակցություն ունեցող ԶԼՄ-ներով, այդ գործի շրջանակներում տարբեր ազգային ժողովի պատգամավորներ եւ դեպուտատներ ելույթներ են ունեցել, պնդելով, որ այս մարդը հանցագործ է եւ պետք է պատժվի։ Ինձ մի քիչ հիշացնում է, մի քիչ շատ հիշացնում է ինչ որ տեղի ա ունեցել այստեղ 1-2 տարի առաջ, եւ որից հետո եվրոպական դատարանը շատ հստակ արձանագրել է 6-2 հոդվացի խախտում։ Նու գումարած նաեւ 5-րդ հոդվացի, որտեղ կալանքի շրջանակներում ա 5-1-5-4 հոդվացների խախտում եվրոպական կոնվենցիայի։ Հետևաբար մեր խնդրանքն ա, առաջարկն ա, պահանջն ա, որ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի եւ մեր սահմանադրության խախտումները այս պահին դադարեցվեն, ոչ թե վաղը, ոչ թե մի շաբաթից, ոչ թե մի երկու ամսից, այլ այս պահին, այսինքն երբ որ մենք կքննարկենք, կգնանք խորհրդակցական սենյակ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ մարդու իրավունքների խախտման վարույթը չի կարող առաջ գնալ։ Մենք ունեցել ենք դեպք, երբ որ անձի խոշտանգումների են ենթարկել եւ դատարանն ասել ա ոչինչ խոշտանգումների են ենթարկել, բայց դա եղել արդարադատության շահից ա բխում։ Ունեցել ենք դեպք, Հայաստանում եմ ասում, որ ունեցել ենք մոտավորապես 20 տարի առաջ։ Այդա նոր է, հələ եվրոպական կոնվենցիային նոր ենք միացել, մարդիկ չէին իմանում դա ինչ ա, նոր կարդում էին, որ դեպքում կարելի է հեռանալ։ Հիմա մենք արդեն 20 տարի եվրոպական կոնվենցիայի հետ գործ ունենք, նո 20 չէ, 19 տարի մենք աշխատում ենք կոնվենցիայի շրջանակներում, մենք արդեն բազմաթիվ գործեր ունենք, եւ դրա համար իմ քննարկն է ավելի ուշադիր լինել մարդու իրավունքների խախտումներին եւ բացառել դրանք օր առաջ, որտեղ վերջում դա մեկը որ բացառվելու է, վերջում դա եվրոպական դատարանից հետո լինելու է, բայց ցանկալի է, որ եվրոպական դատարանը չլինի այն դատարանը, որը պետք է արձանագրի Հայաստանում մարդու իրավունքների խախտումները, այդ խախտումները պետք է վերացվեն այստեղ։ Եվ սա այն հիմքն է, ինչ են կարծում, որ մարդու իրավունքների խախտումը այս դեպքում հիմնարար շատ կարևոր իրավունքի խախտում, ամերիկյան կանխարգացը չթողնենք շարունակվի գործը այդ խախտումով հարթան դրել, գործը դադարի հիմա եւ դա հիմքա որպեսի կարճվի։